Ասում են, ես ինձ նշանակ եք օպերայի գեղարվեստական ղեկավար, ես օպերան բարձրացնեմ խոսքին տալիս։ Նախագահ նրանությունը մեր հավանությունը տալիս է, հետո անգամ հրաժարվել է, որովհետև Սմբացյանի տղային ուզում են տեղավորել, Հասմիկ Պողոսյանին ուզում են բանել օպերայի դիրեկտոր։ Այսինքն դեր ես ԽՑԲ-ի խնամի ծանոթ բարեկամներ, տարակապակցությունը ընդունված է սովետի ժամանակ, հիմա նույնն է, եւ ընդհանրապես այդ կարծրատիպերից մենք չենք տարածվել սովետական ժամանակում։ Դե բավական է, էլի սրա ծանոթ, դա նրա հերը, պաշտոնյա է, սրա բաները։ Հետո արվեստում ինչ կարևոր է կուսակցականություն։ Լավ մասնակի, բարձր մասնակի, ուզում հանրապետական լինի, ուզում դաշնակցական լինի, ուզում բան։ Մի տեղ ես ասացի, ասում եմ, ես մի կուսակցություն եմ ընդունում, որը պետք է ստեղծել արվեստի կուսակցություն։ Ես ինքս թատրոնի մարդ եմ, արդեն տարիներ, տասնամյակներ շարունակ ենք ասում եմ, թատրոնի օրենք է պետք մշակել։ Գնացել է ղեկավարություն մի ժամանակ Արտաշես Թումանյանը մտքնացի ասաղնեք, ծրագի են ներկայացրել, ոնե քննարկեք, հասկանանք ինչ են չոցել, ինչի չեն քննարկում, ուտեն սպան պտի վերասներ է ապուշպան։